Արիթոմը հայր մը իր մեկ հատիկ զավգին բժշկության համար եկավ եւ թիմեց Քրիստոսի, ասելու համար թե գուզեմ որ իմ զավակս բժշկվի։ Եւ Քրիստոս հետեւյալ հարցում արծուց. Գահավադաս որ գրնա մնել կամ ոչ։ Եվ այդ հայրը պատասխանեց այսպես. Գահավադամ, բայց ավելցուր հավատքս։ Այսօրալ հաջող մենք սիրելիներ գաբրինք մեր առօրյա կյանքը, գխոսվի հավատքի մասին, գխոսվի հավատք ունենալու մասին, բայց հետևյալ հարցումը կարծնենք, արդյոք ինչ ընելու ենք, որ մեր հավատքը ավելնա, ինչպես այդ հայրը պատասխանեց եւ ասավ, ավելցուր հավատքս։ Սիրելիներ, այնպես ինչպես երբ կուզենք մեր մգանները ավելի զորավորը լան, մարզանքի գերտանք։ Երբ կուզենք թրամ շահիլ, աշխատանքի գերտանք։ Բայց երբ կուզենք մեր հավատքը ավելնա, ինչ ընելու ենք։ Այսինքն ուր երթանք, որպեսզի հավատ քնենք կամ հավատքը ավելցնենք։ Եվ Պողոս Արաքյալ այսպես կսե. հավատքը գուքա լսելեն, իսկ լսելը Աստծո խոսքի քարոզութենեն։ Որ կնշանակե, արդյոք ես այնպես ինչպես, երբ կուզեմ մգաններս պատրաստել, ինչ կնեմ, ամսվա թրությամբ մարզանքի չեմ երթար, այլ հատուկ ժամեր կճշտեմ, որպեսի այսպես ասած ժամով թասավորված այդ մարզանքներս ընեմ, որպեսի մգաններս ըստ այնն պատրաստվին։ Նույնպես ասիներ, երբ կուզեմ հավատքս ավելնա, չեմ գտնար միայն ամիսը անգամը Աստծո խոսքեն գարտալ։ Բավարար պիտի չլա ամիսը անգամը աղոտքի պահմ ունենալ, այլ այնպես ինչպես մարմինը ինքը գարիք ունի սնունդի, նույնպես նաև հոգին ինք գարիք ունի Աստծո խոսքին, որն համար Սամոս 2-ում գսե, ինչպես եղջերուն չուրի կպապակի, այնպես ալ իմ անձս իմ հոգիս քեզի կպապակի, ով Աստված։ Ուրեմն կնշանակե, ուզենք մեր հավատքը ավելնա, Աստծո հետ մտերմության մեջ ընկնանք, գարթանք իր խոսքերը, աղոթենք, խոսինք իր հետ մտերմությամբ, հարազատությամբ, եւ այնադեն այդ հորմը պես, երբ կսենք ավելցուր մեր հավատքը, Աստված պատրաստ է այդ հավատքը ավելցնելու։